խոշոր ընդդիմադիր բլոկներով ընտրությանը մասնակցելու սցենարից եւ դրանով է պայմանավորված իրենց հիստերիկ արձագանքումները։ Գյումրի երկուսը ինչ է կամ իրեն Գյումրիում ինչ են արել, գողացել են մարդկանց քվեն, մարդկանց ընտրությունը։ Կփորձեն նորից սենց մի բան անել, միշտ են փորձելու կեղծել, բայց այս անգամ վստահ եմ չի ստացվի եւ թույլ չենք տալու մարդկանց քվեն գողանալու եւ մարդկանց կամարտահայտության վրա ազդելու։ Այսինքն իրենք մտավախություն ունեն, որ ընդդիմությունը այսպես տարբեր թևերով խոշոր կողմերով կմասնակցեն եւ վերջում այսպես ասած կոալիցիա կկազմեն եւ հենց այդ սցենարից Գյումրի երկուսի կրկնությունը դա նկատի ունեն, որ ընդդիմությունը կմիավորվի եւ այսպես Ես այսպես ասեմ, իրենք լուրջ մտահոգություն ունեն ու այդ մտահոգության համար պատճառ ունեն ու ճիշտ են անում, որ մտահոգվում են, որ ընդդիմության միասնական քվեն լինելու ավելին քան իրենց եւ այդ մասին ամեն օրվա բաներով երևում է, հարցումներով եւ գործի գետնի վրա պատկերով։ Շատ լավ, արդյոք այսպես ասած կոնկրետ Հայաստան դաշինքը արդեն կողմնորոշվել է միասնական այսպես ասած ինչ որ կա Հայաստան դաշինքը ինչից որ կազմվել է նույն կերպով է գնալու թե առաջիկա 2-3 շաբաթ հետո մարտի կեսերին մենք դաշինքի ձևավորման հետ կապված պաշտոնապես հանդես կգանք հայտարարությամբ, միջոցառմամբ, որտեղ կներկայացնենք եւ դաշինքի կողմերին, եւ վարչապետի թեկնածուին, եւ նաեւ մեր ծրագրային հիմնական դրույթներ։ Հստակություն կա վարչապետի թեկնածուի առումով։ Կարծում եմ մեծ ակնկալներ այդ իմաստով չի լինելու, բայց ճիշտ կլինի այդ մասին խոսենք, իսկ պաշտոնապես կներկայացնենք ճիշտ ժամանակին։ Պարոն Սաղաթելյան, հիմա կարծես թե իշխանությունը տեսան, որ որևէ կերպ չի կարողանում հասարակությանը համոզել, հիմա էլ արդեն խաղաղություն ենք բերել, այդ տերմինը օգտագործում։ Նիկոլ Փաշինյանը խաղաղության թշնամին է։ Ինքը իր կառավարման 8 տարիների ընթացքում մեր ժողովրդին բերել է մահ, ողբերգություն, դժբախտություն եւ կորուստներ։ Ինքը խաղաղության հետ կապ չունի եւ դա ընդհանրապես կեղծիք է, որ փորձելու է ժողովրդին կրկին խաբել, որպեսզի վերարտադրվի։ Ինքը խաղաղության հետ կապ չունի։